Հարգելի հրավարչապետ, ազգային ժողովը 03/05/2011 թվականի արտահերտ նիստում 92 կողմ 6 դեմ և 13 ձեռնպա ձայների հարաբերությամբ առաջին ընդունեց շրջանառության հարկի մասին ՀՀ օրենքի փոփոխություն կատարելու օրենքի նախագծի դրամշակված տարբերակը։ Այս տարբերակով ՓՄԾ ներկայացուցիչ տրենը փաստաթղթավորման բացակայության դեպքում նախկին 3.5%-ի փոխարեն ստիպված են լինելու վճարել 5% շահութարակ։ Իսկ այն ՓՄԾ-ները, որոնք կհամաձայն են կատարել պարտադիր փաստաթղթավորում, կվճարեն 1% շահութարակ։ Բացի նրանից, որ օրենքի այս տարբերակը այն չէ, ինչ որ մենք պատկերացնում ենք, և ինչի համար պայքարում ենք, դեռ խնդիրներն առկա են և իրենց զգացներ կտան։ Անցանկալի հետևանքներ։ Նախ տարվա ընթացքում հարկային բերրի փոփոխություն, որը շփոթություն է մատնում տնտեսվարողի, հարկային բերրի կտրուկ ավելացում, մասնավորապես այն ոլորտներում, որոնցով գործնականում անհնարին է փաստաթղթավորում իրականացնել, և ամենակարևորը, բոլորից որ հետաքրքրվում է, 1.5 ամիսների ընթացքում գրանցվել է առևտրաշրջանառության կտրուկ անկում, հաշվի առնելով վերոնշյալ խնդիրները, չէ վճարելու նախաձեռնության առումից, հորդորում եմ ասել ացում կատարել բարոյական հարթություն, և որպես փոխմբռման առաջին քայլ դրական արձագանք մեր առաջ